մայիսի 11-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ։ Եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի Միջերկրական ծովից ներթափանցած հերթական ցիկլոնի ազդեցության գոտում, որը կակտիվանա կեսօրից հետո և երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ կեսօրից հետո դեպի երեկո հանրապետության շրջանների մեծ մասում սպասվում է ամպրոպային անբավարարության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը մինչև կեսօր Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ դեռևս չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում Հայաստանի մարզերում։ Շիրակում կեսօրից հետո կդիտվի անձրև և ամպրոպ, գիշերը մարզում սպասվում է 5-ից 9, ցերեկը 15-ից 20 աստիճան տաքություն։ Կոտայքում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 5-ից 9, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում նույնպես կեսօրից հետո դեպի երեկո սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, գիշերը մարզում կդիտվի 6-ից 10, ցերեկը 16-ից 21 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին գոտիներում ինտենսիվ, Լոռիում գիշերը կանխատեսվում է 7-ից 12, ցերեկը 18-ից 22, Տավուշի նախալեռներում գիշերը 8-ից 12, ցերեկը 20-ից 22 և Տավուշի հովտային գոտում գիշերը 13-ից 16, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնում կեսօրից հետո դեպի երեկո կզարգանա ամպրոպային անբավարարություն, սպասվում են կարճատև անձրևներ, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 5-ից 9, ցերեկը 15-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 14, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 11-ից 14, ցերեկը 23-ից 27, Արարատի հովիտներում գիշերը 13-ից 16, ցերեկը 25-ից 29 և Արմավիրի մարզում գիշերը 12-ից 15, ցերեկը 25-ից 29 աստիճան տաքություն։ Վայոց ձորում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 16-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 12-ից 15, ցերեկը 24-ից 28 աստիճան տաքություն։ Սյունիքում նույնպես կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում սպասվում է ամպրոպային բնույթի կարճատև անձրև, մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 13, ցերեկը 20-ից 25 և հովտային գոտում գիշերը 14-ից 18, ցերեկը 28-ից 32 աստիճան տաքություն։ Երևանում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպը կուղեկցվի քամու ուժ գնացմամբ մինչև 15 մետր վայրկյան արագությամբ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 12-ից 14, ցերեկը 25-ից 27 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։